դաշնակցության եւ կայսրության դա համատեղ հայտարություն եւ նախագիծ էր։ Շատ լավ հասկանում էին, որ իրենք արդեն փչացել են։ Ինձ համար կարոնակ չի հիշատակում է եկեղեցու եւ Արցախի իշխանությունների։ Մի հատ ամբողջ դեսանտ է տարել Տավուշ։ Սրա տողատակերը չափազանց վտանգավոր եւ ինքնաբացահայտող են։ Գերեք, լապեք թալանեք, մենք մասնակից կլինենք։ Մենք չգիտենք այդ երաշխիքը կա թե չկա։ Սոցիալիզմը հիմար չի։ Համաձայնեցված չէ ոչինչ, եթե համաձայնեցված չէ ամեն ինչ։ Նրան ուղղակի կարող էին մաքրել։ Պաղրամել 26-ից շփրտել դուրս։ Ինչու կասկածելի չէ սահմանազատման իրավական հետքը։ Ռուսաստանի համար հայ-ադրբեջանական սահմանազատումը մահ է։ Ընկերներ, ողջույն, զրուցելու եմ միջազգային անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Ողջույն, Դավիթ։ Ողջույն, Ջիրեջը։ Դավիթ, ես այս համանազատման գործընթացով ազգային ժողովում էլ այսօր քննարկումներ եմ հայտարարություններ առաջարկում ընդունել դաշնակցությունը, որը իշխանությունը առաջարկեց մերժել, չներառել նիստերի օրակարգ, քանի որ համարում են, որ դաշնակցության եւ կայսրության դա համատեղ հայտարարություն եւ նախագիծ էր։ Ընդդիմադիրները նորից ելույթ ունեցան, ասում են, որ կասկածելի իրավական հիմքերի վրա իրականացվում է սահմանազատման գործընթաց եւ իրենց առաջարկն է, որպեսզի գործընթացը իրականացվի 93 թվականի սեպտեմբերի շփման գծի հիման վրա։ Նաեւ ասում են, որ հենց այդ ժամանակ է Ադրբեջանը պատրաստել ԱՊՀ համաձայնագիրը։ Ըստ ձեզ, ինչու կասկածելի չէ սահմանազատման իրավական հետքը։ Հետաքրքիր ձևով էս հարցը ձևակերպում, ես իրոք կարծում եմ, որ կասկածելի չէ։ Ինչի եմ այդպես կարծում, որովհետև ես դա ցավով եմ նշում, այսօր հայկական կողմը չունի այլ լուրջ արգումենտ, բացի Ալմաթի հռչակագրից, որից, այսպես ասեմ քեզ, մենք կարող ենք կախվել, որպեսզի իրականացնենք սահմանազատման գործընթացը։ Այնպես, ինչպես դա պահանջում են մեր շահը, ամենայն դեպս Փաշինյանի ասած, Նիկոլ Փաշինյանի ասած, 29.8-18-ական, հա, 1000 քառակուսի կիլոմետրը։ Միանշանակ 93 թվականի շփման գիծը ինձ համար ավելի ընդունելի է, կարծում եմ բոլորիս համար է ավելի ընդունելի։ Բայց արդյոք լինելով պատերազմում պարտված կողմ, մենք կարող ենք Ադրբեջանից պահանջել իրականացնել դա։ Խնդիրը այստեղ է։ Միանշանակ ավելի լավ կլիներ մենք Արցախն էլ չտայինք, 7 շրջանն էլ պահեինք որպես անվտանգության գոտի, ինչը ի սկզբանե միֆ է եղել, հա՞։ Ի սկզբանե այդ քաղաքականությունը, այդ բոլոր տարածքները պահելու եղել է միֆ։ Մենք միայն եւ միայն մոտեցնում ենք, հա, այն ինչ տեղի ունեցավ 20 թվականին։ Հիմա եթե մենք ունենք հնարավորություն գործել Ալմաթի շրջանակներում, եւ դա թույլ է տալիս մեզ վերջնականապես գծել մեր սահմանը եւ ամենակարևորը ինքնորոշվել այդ սահմաններում, ինչի մասին շատ քչերն են մտածում, ուրեմն մենք պետք է դա անենք։ Իսկ դաշնակցությունը, ընդդիմությունը, քաշ առաջ քաշելով 93 թվականի այդ սահմանները, իրենք էլ շատ լավ են հասկանում, որ դա անիրական մոտեցում է։ Եվ սա միայն եւ միայն կնպաստի մեկ բանի՝ ներկա սահմանազատման գործընթացի տապալման։ Գիտեք, ամենակարևորը ասեմ, մենք ինչ ենք խնդրել ամբողջ այս վերջի տարիներին, հա, Պրահայից սկսած աշխարհից։ Մենք խնդրել ենք, որպեսզի մեզ հնարավորություն տա, օգտագործելով Ալմաթի 91 թվականի հռչակագիրը որպես հիմք, գծել Ադրբեջանի հետ սահմանները։ ԱՄՆ-ն եւ Եվրամիությունը ամեն ինչ արեցին, որպեսզի Ալիևին ստիպեն դրդել, որպեսզի նա գնա այդ ճանապարհով։ Կարդացեք երեկվա Բլինքեն Ալիև հեռախոսազրույցի, հա, կարդ ստենոգրաման, որը տարածել է Պետդեպը։ Հիմա մեզ դա տալիս են։ Ինչ անենք, հրաժարվենք։ Եթե մենք դրանից հրաժարվենք, մեզ ոչ մեկ չի հասկանում։ Եվ մենք կմնանք լավագույն դեպքում իզոլացիայի մեջ։ Ես կարծում եմ, այդ ամենը շատ լավ է հասկանում նաեւ մեր, չեմ ուզում այդ բառը օգտագործեմ, բայց ստիպված եմ, ընդդիմությունը, որը նստած է այսօր խորհրդարանում, եւ առաջ քաշելով ի սկզբանե անիրական նախագծեր, փորձում է այդ գործընթացը տապալել։ Այդքան։
Ասում են, համաձայնեցված չէ ոչինչ, եթե համաձայնեցված չէ ամեն ինչ։ Ամբողջ սահմանը համաձայնեցնեիք, նոր միանգամից ամբողջ սահմանի երկայնքով գնայիք այդ սահմանազատման, արդեն սահմանագծման գործընթացին, սյուները տեղադրեիք, սահմանապաներ տեղակայեք, ինչու եք մաս-մասան։ Այդպես, որքանով ես գիտեմ, աշխարհում կան տարբեր սահմանադատման օրինակներ, ես մասնագետ չեմ, կարող եմ սխալվել, բայց ես չգիտեմ այդպիսի գործընթաց, որտեղ ամբողջ սահմանը միանգամից համաձայնեցվեր, տարիների գործընթաց է դա և գծվեր։ Ես ինձ հայտնի չէ այդպիսի օրինակ, միգուցե ընդդիմությանը հայտնի է, թող բերեն։ Դե հիմքում այն է, որ գոնե դրանով երաշխիք կլիներ, որ Ադրբեջանը իրապես դուրս կգա Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից, իսկ այսպես ասում են, մենք չգիտենք այդ երաշխիքը կա թե չկա, ավելի հակված են, որ չկա։ Ես էլ չգիտեմ։ Ես էլ չգիտեմ, բայց մենք ունենք այն, ինչ ունենք։ Ես նորից եմ ասում, եթե մենք լինեինք ավելի բարվոք վիճակում, մեր երկիրը լիներ ավելի բարվոք վիճակում, ես օրինակ կնախընտրեի, որ սահմանազատումը սկսեր Սև լճի հատվածից, հա, Ջերմուկի հատվածից։ Ինչ ունենք այդ հնարավորություն։ Հիմա ինչ անենք, հրաժարվում սահմանազատումից, եկեք հրաժարվենք։ Եթե հրաժարվում ենք, ես խնդրում եմ այդ մարդիկ, ովքեր դա պահանջում են, նշեն այլ ընտրանքը որն է։ Ես էլ եմ ուզում, որ Սև լճից սկսվի։ Ես դա այսօր հնարավոր չի։ Այո, այս գործընթացը պարունակում է իր մեջ բազմաթիվ ռիսկեր և մարտահրավերներ։ Այո, որևէ մեկը չգիտի, այդ գործընթացը կհասցվի մինչև իր ավարտը, թե ոչ։ Բայց ես նորից եմ ասում, մենք տեսնում ենք, որ այսօր մենք այս գործընթացում ունենք հովանավորներ, և դա առաջին հերթին Ամերիկայի Միացյալ Նահանգներն են։ Բոլոր հայտարարությունները և հեռախոսազանգերը, որոնք արվում են ԱՄՆ-ից, Վաշինգտոնից, Բաքու և Երևան, խոսում են այդ մասին։ Եվ ևս մեկ շատ կարևոր հանգամանք, եկ երեկվա եթերում խոսել եմ այդ մասին։ Այնպես չէ, որ այս գործընթացը երկու կողմանի, այնպես չէ, որ այստեղ չկան միջնորդներ։ Այո, Ալիևի դեմքը փրկելու համար հայտարարվում է, որ երկու կողմանի։ Այո, Ալմաթիում լինելու է կամ Աստանայում, հա, Ղազախստանում լինելու արտգործ նախարարների հանդիպում, բայց դա չի նշանակում ամենակարևորը, որ այստեղ չկա ամերիկյան ճնշում։ Ամերիկյան դիվանագետները, դիվանագիտությունը ձեռքը պահում են, հա, զարկերակի վրա գործընթացի, և դա մեզ համար շատ կարևոր է, և դա այսօրվա դրության միակ երաշխիքն է, որ այդ գործընթացը կարող է հաջող ավարտվել, այլ երաշխիք չկա։ Ամենայն դեպս մեր երկիրը ցավոք սրտի այդ ռեսուրսը, որը թույլ կտա ինձ պնդել, որ մենք ի վիճակի ենք հասցնել է այդ գործընթացը ավարտի սեփական ուժերով, չունի։ Սա է իրականություն, ինչ անենք։ Ես հիմա այլ ընտրանքների մասին կխոսեմ, բայց ռիսկերի և մարտահրավերների մասին։ Բնականաբար որևէ մեկը չի հերքում առհասարակ Հայաստանի կամ հայության մտահոգությունները, առավելևս տեղում բնակվող մեր հայրենակիցների մտահոգությունները, հարցերը, որոնք եթե շարունակվում են, նշանակում է, որ այդպես էլ գործադիրի կողմից չեն արժանանում, այսպես ասեմ, հա, փարատումների իրենց համար։ Ըստ քեզ, որոնք են այդ առանցքային ռիսկերը, որ կարող են այս գործընթացի արդյունքում նույն Տավուշի հետ հատվածի բնակիչները բախվել։ Ռիսկերը հետևյալն են։ Տես, ես առաջին իսկ օրվանից, հա, ես նշեմ իմ տեսակետը, որպեսզի ամեն ինչ բարձրանա։ Հենց առաջին անգամ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հիշատակեց անկլավների մասին, եթե չեմ սխալվում, դա եղել է մոտ 2 տարի առաջ, ես պնդեցի, որ ինձ համար կա 2 հատ սահմանազատման գործընթացում, որտեղ մենք իրավունք չունենք որևէ դիտումների գնալ։ Դա Տիգրանաշենն է և Վերին Ոսկեպարը, այսինքն անկլավները, որովհետև այդ 2 անկլավները գտնվում են ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհների վրա մեզ համար, որովհետև նրանց հանձնում Ադրբեջանին ոչ թե կմոտեցնի խաղաղություն, այլ կստեղծի նոր պատերազմի համար ռիսկեր և նոր հնարավորություններ Ադրբեջանի համար, և ընդհանուր առմամբ այդ 2 անկլավների հանձնումը որևէ կերպ չի կարելի արդարացնել։ Ես ասում եմ, սա այսօր, նորից եմ ասում, սա այսօր, սա չի կարող լինել մեզ համար ընդունելի տարբերակ։ Մենք պետք է ամեն ինչ անենք, փոխանակում, այլ տարածքներում սահմանի հստակեցում, Ադրբեջանի ինչ-որ տարածքներ տալ, բայց այս 2 անկլավը պետք է մնա Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դա ինձ համար որպես փորձագետ կարմիր գիծ է։ Մնացած բոլոր հարցերը ներառած այդ
4 կամ 2.5 գյուղերը, ինչպես ասում են, հա, տարածքները, այդ խոթարքերը, այսպես ասեմ, բանակցությունների արդյունք է։ Պետք է գործընթաց գնա։ Այո, ինչ որտեղ մենք պետք է զիջենք, ինչ որտեղ Ադրբեջանը պետք է զիջի։ Վտանգների մասով ես շատ լավ հասկանում եմ տաղորդչիներին, շատ լավ հասկանում եմ Կիրանցի բնակիչներին։ Ես իրականում չեմ պատկերացնում այդ սահմանը իրականում որտեղ է անցնելու, որովհետև հստակ տեղեկատվություն չկա։ Մարդիկ ասում են, որ անցնելու իրենց տների միջով։ Մարդիկ կան ասում են, որ ոչ, անցնելու է գյուղից դուրս։ Եթե այստեղ կան այլ լուծումներ, պետք է կիրառել։ Դրամաբանական կլինել, եթե գյուղ չմտներ սահմանը, բայց այլտեղ, որովհետև մենք գիտենք ինչպես է անցնում այդ սահմանը, որը գծվել է խորհրդային ղեկավարների կողմից, այդտեղ կան տարածքներ այդ նույն 4 գյուղերի տեսքով, հա, որոնք գոյություն ունեն, որոնք խոթարկել են, այդտեղ կարող են ռիժումներ անել։ Սա դրամաբանական է։ Ես այսպես եմ պատկերացնում։ Այո, սա մարտահրավեր է։ Բայց ես նորից եմ ասում, ինձ համար կարմիր գիծը դա Տիգրան Աշենն է և Դերին Ոսկեպարտը։ Անկլավ չպետք է լինի, ճանապարհ չպետք է լինի Ադրբեջանի մեր տարածքով։ Եվ որքանով ես հասկանում եմ, սա չի էլ կարելի իրագործել, որովհետև կա Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, սա արդեն Հայաստանի Հանրապետության տարածքի միանշանակ, և առանց հանրաքվեի մենք չենք կարող, մեր ղեկավարությունը չի կարող Ադրբեջանին հանձնել կամ նվիրել ոնե 1 մետր տարածք։ Ես այսպես եմ տեսնում։ Եվ այլ ընտրանքների մասին, որոնք առաջարկում է դիվանագետների համահայկական խորհուրդը, որում ներառված են Հայաստանի էքս դիվանագետներ, մասնավորապես նրանք նշում են, որ արտաքին քաղաքական ռազմավարության սկզբունքային փոփոխություն է պետք զսպման ճկուն քաղաքականության որդեգրմամբ, դրան զուգահեռ բնական ու իրավիճակային դաշինքների ձևավորումը դիտարկվում է որպես ադրբեջանա-թուրքական տանդեմին հակակշռելու իրական մեխանիզմ։ Շատ լավ, շատ դիպուկ հայտարարություն է։ Ես էլ բազմիցս եմ նշել, որ այսօր մեր տարածաշրջանում հայ-ադրբեջանական հարաբերություններում հնարավոր է խաղաղություն միայն և միայն մեկ դեպքում, եթե վերականգնվի բալանսը։ Բալանս չի նշանակում միայն ռազմական բալանս։ Բալանսը ունի տարբեր կոմպոնենտներ, որոնցից մեկը ամենակարևորը, ես դա նույնիսկ ռազմականից էլ է կարևոր։ Դա աշխարհակահաղաղական քաղաքական բալանսն է մեր երկրի միջև։ X պահից, ես կարծում եմ դա իրականում տեղի ունեցել 12, 13, 14 թվականներին, Ռուսաստանը փոխեց իր դիրքորոշումը հայ-ադրբեջանական կոնֆլիկտի նկատմամբ, և լինելով այդ բալանսը ապահովող հիմնական կողմ և գործելով ժամանակին Հայաստանի կողմից, լինելով Հայաստանի դաշնակիցը, հրաժարվեց, փաստացի հրաժարվեց այդ դիրքից։ Այդ պահից սկսած մեր տարածաշրջանում բալանս չկա Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Քաղաքական բալանս չկա, գոյություն չունի։ Որովհետև տարածաշրջանում կար Ռուսաստան, որը սկսեց սպասարկել ակնհայտ ադրբեջանական օրակարգը։ Կա Թուրքիա, որը սպասարկում է նույնպես օրակարգը։ Կա նեյտրալ Իրան և վերջ։ Մինսկի համանախագահող խումբը 20 թվականի ագրեսիա արդյունքներով փաստացի տարածաշրջանից մնաց դուրս Ֆրանսիան և ԱՄՆ-ն։ Եմ մենք մնացին մեն մենակ Ադրբեջանի, Ռուսաստանի և Թուրքիայի դիմաց, այսինքն բալանս չկա։ Հիմա դրանից հետո ես կարծում եմ դա իրականում այդ տասականներից պետք է մենք դրանով զբաղվենք, այդ նույն դիվանագետները, որոնց մասին դուք ասում եք, ես հասկանում եմ այդ ովքեր են, այն ժամանակ լինելով դեռ ոչ էքս դիվանագետներ, այլ գործող դիվանագետներ, պետք է այդ հարցերով սկսեին զբաղվել այն ժամանակ, երբ որ նրանք փաստացի տեսան, որ բալանս չկա, Հայաստանը մնացել է միայնակ, որ Հայաստանը մնացել է որևէ անվտանգային ճարտարապետությունից դուրս։ Մենք փորձագետներ ենք, մենք լրագրողներ ենք, մենք կարող ենք այդ մասին չիմանալ։ Մենք իմացանք post-factum 20 թվականի ագրեսիայից հետո։ Ես կոնկրետ ինչ մեղքը ստացել եմ նոյեմբերից 9-ից հետո հասկացա դա առաջնականապես, բայց նրանք էլ հո գիտեին։ Ինչու չէին զբաղվում այդ հարցերով, ինչու են հիմա էլ է պետք անել, ես չեմ ասում հիմա պետք չի անել, ես եմ 2 տարի այդ մասին եմ խոսում, պատերազմից հետո 3 տարի այդ մասին եմ խոսում, բայց ամեն ինչ պետք է անեն ժամանակին, ինչի վրա են հույսները դրել, իրանք չգիտեին, որ Ռուսաստանի քաղաքականությունը տարածաշրջանում փոխվել է, գիտեին, բա հույսները ինչի վրա են դնում, Սերժ Սարգսյանը շատ լավ դա գիտակցելով, 16 թվականին գնաց Ղարաբաղ, գնաց Արցախ և փորձեց համոզել
այնտեղի քաղաքական էլիտային, կարծում եմ դու դա դուք էլ շատ լավ գիտեք դա։ Բայց նրան գնան իջման ճանապարով։ Եվ ամենակարևորը կիսեն նրա հետ այդ զիջումների համար պատասխանատվությունը։ Արցախի ղեկավարությունը բոլոր տարիներին ուներ սկզբունքային, շատ կներեք տավտոլոգիայի համար, անսկզբունք դիրքորոշում։ Խուսափել պատասխանատվությունից ամեն գնով։ Եվ նրանք դրա համար մերժեցին Սերժ Սարգսյանին, որը Ստեպանակերտ ասելով գնաց այնտեղից, չէ՞։ Սերժ Սարգսյանը այդ ամենը հասկացել էր, Սերժ Սարգսյանը հիմար չի, բայց ինքը չէր ուզում վերցնել պատասխանատվությունը միայն իր վրա, չէր ուզում ոչ պոպուլյար որոշում ընդունել, որովհետև Սերժ Սարգսյանի ռեյտինգը Հայաստանում այն ժամանակ լավագույն դեպքում 5-10% էր, և դրանից հետո նրան ուղղակի կարող էին մաքրել, պաղրամել 26-ից շպրտել դուրս, հա՞։ Այս է իրականությունը, և հիմա այս դիվանագետները, այդ խելացի խելոք բաները, որ խոսում են, շատ լավ են անում, այդ ես էլ գիտեմ, այդ լավ կլիներ դրա մասին ժամանակին ոչ միայն խոսեն, այլ նաև իրագործեն, և այն ժամանակ բոլորը սենց ռուսերեն մեծ լավ բարկ կամ աուչեց տրյապչկու, հա՞, բոլորը լուր սենց բերանները դրած նստած նայում են վերևը ինչ կանի, վերևն էլ չէր ուզում իր վրա պատասխանատվությունը վերցնել, ինչի՞ Սերժ Սարգսյանը պետք է իր վրա վերցներ այդ տեղը, այնը ջարդեց Փաշինյանի գլխին։ Բնական, որպես դաշնակից տեսնում են նաև Ռուսաստանին, և հիմնական խնդիրը Հայաստանի կողմից Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումն է, միտումնավոր, որպեսզի իրականացնեն արևմուտքի ծրագիրը և Ռուսաստանին դուրս շպրտեն տարածաշրջանից։ Սա դիվանագետներն են ասում։ Առանձին հայտարության մեջ չեն ասում, առանձին զրույցներում են ասում։ Դե ես գիտեմ, ովքեր են այդ ասողները։ Ես ցավով եմ նշում, որ մեր երկրի քաղաքական դիվանագիտական էլիտայի մի մասը, բավականին զգալի մասը, շարունակում է զբաղվել ռուսական կայսերական շահերի սպասարկումով։ Ես նորից եմ ասում, պայմանական ասեմ, 12-ից 14 թվականներում Ռուսաստանի շահերը Հայաստանում և տարածաշրջանում փոխվեցին։ Ուկրաինան եղավ վերջի մեխը այդ դագաղի մեջ, որը կոչվում է ռուս-հայկական բնական դաշնակցային հարաբերությունները, այդ հարաբերությունները վաղուց չկան։ Աշխարհաքաղաքականությունն է փոխվել տարածաշրջանում, Ռուսաստանի խաղադրույքներն են փոխվել։ Ռուսաստանը դիտարկում է որպես դաշնակից իրավիճակային, դա լավ կյանքից չէ, բայց դա փաստ է, Թուրքիային, սա իրականությունը։ Ռուսաստանը խաղադրույք է դրել Թուրքիայի վրա։ Այլ հարց է, որ նրանք պարտվելու են այդ խաղադրույքը, ի սկզբանե սխալ է տրված։ Ես վաղուց եմ նշել, որ թուրքերը վաղ թե ուշ, հա, քցելու են իրեն, ռուսներին քցելու են, ռուսները գնալու են այստեղ։ Ոսել այս պայմաններում բնական դաշնակցային հարաբերությունների մասին Հայաստանի և Ռուսաստանի միջև, ես կարծում եմ մեղմ ասած դիվանագիտության հետ որևէ կապ չունեցող երևույթ է, որովհետև ես նորից եմ ասում, ամենակարևորը Ռուսաստանի և Հայաստանի շահերը իդենտիկ չեն, սա փաստ է, սա ոչ լավ է, ոչ վատ է։ Ես այն մարդկանցից եմ, որոնք քաղաքականությունում այսպիսի բաներ ես չունեմ, հա, ռուսամետություն, արևմտամետություն, ինձ արևմտամետ են համար, ես արևմտամետ չեմ, ես նստում եմ հնարավորություններ, կան հնարավորություններ, վաղը Ռուսաստանի շահերը կփոխվեն, կհամընկնեն մեր շահերի հետ, Ռուսաստանը քայլեր կանի, մեզ ձեռնտու կլինի, մենք կարող ենք նորից ռուսների հետ հարաբերություններ ունենալ, կարող ենք, սա ցանկալի չէ իհարկե, քաղաքակրթական առումով որքանով Ռուսաստանից հեռու մնանք մենք, այնքան լավ, որտեղ Ռուսաստանը 300-400 տարվա մեջ որևէ լավ բան մեզ չի արել, մենք միշտ ուժել ենք ռուսների երեսից, չեմ ուզում խորանամ պատմությանը, բայց եթե եղավ իրավիճակային շահերի համընկում, եթե դա պահանջի մեր ինքնիշխանությունը մեր երկրի, մեր անկախությունը, եթե դա պահանջի ամենակարևորը մեր պետական շահը, ես նորից եմ ասում, մենք կարող ենք գնալ այդ ճանապարհով, բայց ես դրա հեռանկարը չեմ տեսնում, չկա այդպիսի բան, Ռուսաստանը կործանվող պետություն է, նրա կործանումը, ես չեմ ասում կործանվող պետություն քայքայվելու է, քանդվելու է, հա, ինչպես սովետը, ոչ, դա տեղը չի լինի, չի ունենա, բայց Ռուսաստանի հետ որևէ հույս կապելը, Ռուսաստանի վրա հույս դնելը, փորձել ապահովել քեզ համար ինչ-որ կոմֆորտային գոտի քաղաքական, անհնար է։ Այդ մարդիկ տասնյակ տարիներով ինչով են զբաղվել, ինչի՞ է Ռուսաստանի հետ հարաբերությունները եղել նրանց համար
հրամայական։ Ուրեմն երկիրը թալանել են, եղեկել են եւ դարել են ռուսների հետ ձեռքի տված։ Սա է եղել հայկական քաղաքականությունը, սա է եղել հայկական կոմպլեմենտարիզմի հիմքը եւ դրդապատճառը։ Այլ տարամաբանություն չի եղել այստեղ։ Նրանք ասել են, ինչ ուզում եք արեք, գերեք, լափեք, թալանեք, մենք մասնակից կլինենք, մեր շահերը այստեղ կամրապնդենք, վերջ չի լավ կլինի, չենք քցելու ձեզ։ Սա է տեղի ունեցել, բայց քցեցին, չէ՞։ Այդ մարդկանց մի մասը հիմա Բաքվի բանտում նստած է, չի մասին։ Եվ ես կարծում եմ, սա սրանց համար, սրանց համար։ Պետք է խարատը լինի առնվազն։ Այդ ես տեսնում եմ, որ նրանք չեն խարատվում, չեն ուզում խարատվում համառորեն։ Նկատի ունեք ընդդիմությանը։ Նկատի ունեմ մարդկանց, ովքեր որ շարունակում են զբաղվել ռուսական կայսերական շահերի սպասարկման։ Բոլորին կապ չունի, ընդդիմություն կլինի, մենք տեսնում ենք, որ իշխանությունն էլ այդպեսի մարդիկ կա։ Ինձ համար տարբերություն չկա, ընդդիմություն, իշխանություն, ինձ համար որևէ կապ չունի։ Մարդ, ովքեր ով աշխատում է Հայաստանի Հանրապետության շահերի դեմ, ինքնիշխանության դեմ, իմ թշնամին է։ Վերջ, կապ չունի որտեղից է։ Դավիթ, ես մեկ մեջբերում անեմ առաջարկներից։ Համազգային ճգնաժամը հաղթահարելու համար կենսական անհրաժեշտություն է համահայկականության նոր բանաձևումը, որին հասնելու միակ ճանապարհը պետք է դիտարկել համահայկական ներուժի համախմբումը, ներհանրային հաշտեցումը եւ համերաշխությունը։ Այս գործում անժխտելի է հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու, համահայկական կառույցների եւ Արցախի Հանրապետության օրինական իշխանությունների անփոխարինելի առաջնորդությունը եւ ակտիվ դերակատարումը։ Ինձ համար տարօրինակ չի հիշատակում է եկեղեցու եւ Արցախի իշխանությունների այս գործում ինչ որ անբեկանելի իրենց առաջնորդություն։ Իտեք շատ դժվար է վերցանել այդ հայտարարությունը, բայց ես փորձեմ։ Եթե շատ կարճ, ես կարող եմ այսպես ասել. համախմբումը անհրաժեշտ է, անհրաժեշտ է ցանկացած ուժի շուրջ, բայց ոչ իշխանության։ Իշխանության շուրջ համախմբում չի կարելի անել։ Արցախի իշխանություն, չգիտեմ, Սամվել Շահրամանյանի շուրջ, հա, երևի։ Սամվել Շահրամանյանի շուրջ պիտի համախմբենք։ Մի մարդու, որը Արցախը լուծարել է, մի մարդու, որը ակնհայտ կերպով զբաղվել է եւ շարունակում է զբաղվել այլ երկրի շահերը սպասարկելով, եկեղեցու շուրջ պիտի համախմբենք։ Ես ցավով եմ ասում, գիտեք, ես հավատացյալ մարդ եմ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց կներեք, մեր հոգևոր հայրերը վաղուց հոգևորի հետ որևէ կապ չունեն։ Ես լսելով Գարեգին Բեին, լսելով այդ արքիեպիսկոպոսներին, որոնք այսօր Տավուշում զբաղված են պետության հիմքերը քայքայելով, այդ գործով են զբաղված, ես այդպեսի համոզում չունեմ, ես նրանց չեմ վստահում։ Այս առումով այսպեսի կոչերը առնվազն անհասկանալի են, եւ ես կարծում եմ, նրանք իրենց մեջ արունակում են ոչ թե իրական համախմբման ուղենիշներ եւ հնարավորություններ, այլ պարտման։ Այո, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ունի բազմաթիվ խնդիրներ։ Այո, այն ապաշնոր է։ Այո, այն չի ձևավորվել մերիտոկրատիայի սկզբունքներից ելնելով։ Այո, մենք ունենք բազմաթիվ հարցեր Նիկոլ Փաշինյանին եւ նրա կառավարությանը։ Բազմաթիվ դժգոհություններ, որոնք պարբերական հնչեցնում։ Բայց կներեք, սա այսօր միակ լեգիտիմ իշխանությունն է երկրում։ Եվ այդ իշխանությունը ընտրել եք դուք, մեր ժողովուրդն է ընտրել։ Եվ այստեղից մենք չենք կարող որևէ տեղ գնալ։ Ինչ նշանակում համախմբել Արցախի ղեկավարության շուրջ։ Ես այդ մարդկանց չեմ ընդունում ընդհանրապես։ Նրանք ինձ համար դավաճաններ են։ Ես չգիտեմ, իմ մոտեցումը այդ այսպեսին։ Իսկ ինչ է կարծում, ինչու է այս գործողությունների առաջին պլանում եկեղեցին բերվել։ Ասեմ, իրեր, որովհետև մեր քաղաքական դաշտը, ընդդիմությունը, ընդհանրապես քաղաքական դաշտը, այնքան է ապականված, այնքան է կորցրել մարդկանց վստահությունը, շատ քիչ բացառություններ կա գործող քաղաքական ուժերում, որոնց մարդիկ դեռ հավատում են։ Ու ոչ թե հավատում են, ես սխալ եմ, սխալ բան եմ ասում,
Հավատը ընդհանրապես չպետք է քա քաղաքականության մեջ այդպեսի կատեգորիա չպետք է լինի։ Հավատալ քաղաքական գործին, չհավատալ, նույնիսկ վստահել։ Տեսեք, այս պայմաններում այսպես մի բան ձեզ հիշեցնեմ։ Ինչու՞ ժամանակին են լավ բարի ժամանակներին, երբ որ հանրապետական կուսակցություններ կառավարում երկիրը, իրենք ինչ էին անում։ Հենց մի հատ անդիմադիր էր հայտնվում, որը ուզում էր աշխատել ղեկավար իշխանության դեմ, միանգամից ասում էին ինքը մեր միանգամից, ինչու՞ այդ բանը ինչ էր ասում Սամվել Ալեքսանյան, ասում էր Նիկոլը մեր ախպերն է։ Ինչ էր դա արվում։ Որպես այդ քաղաքական գործչին ապական են, որպես այնպես անեն, որ մարդիկ նրան չհավատան, փչացնեն իրեն։ Որտեղ իրենք շատ լավ հասկանում էին, որ իրենք արդեն փչացել են, որ ժողովուրդը իրենց չի ընդունում եւ չի ընկալում։ Եվ ցանկացած առողջ մարդը, որը հայտնվում էր, այն ես ողակի Փաշինյանի օրինակը բերեցի, իմ արծ Փաշինյանի մեջ չի։ Միանգամից այդ քաղաքականությունը վարվում էր։ Հիմա այդ ամբողջ քաղաքականության հետևանքով իրենք շատ լավ գիտեն, ովքեր են իրենք։ Իրենք շատ լավ գիտեն, հասարակությունն էլ դա գիտի։ Հիմա հույսները դրել են եկեղեցու վրա։ Որ եկեղեցու նկատմամբ դեռ կա վստահություն, որը թույլ կտա, որպեսզի մարդիկ գան համախմբվեն այդ եկեղեցու անվան տակ, իրենք իրենց կեղտոտ գործը անեն։ Բայց մենք տեսնում ենք, դատելով մարդկանց քանակից, որը ճանապարհներ է փակում և որը այսօր ընդվզում է, իսկ այդ քանակը շատ քիչ է, մի քանի 100-ից տարբեր տեղերում չեն աշնում, որքանով ես գիտեմ, որ եկեղեցին չունի արդեն այդ իմիջը, այդ հեղինակությունը եկեղեցին չունի։ Եվ ես սա ցավով եմ ասում, եկեղեցու գործողությունները արդյունք է սա, մարդիկ չեն հավատում եկեղեցին։ Տեսեք, մի հատ ամբողջ դեսանտ է տարել Տավուշ, բոլոր թեմի առաջնորդները այդ բն սաղին ուղարկել են դեր, չէ՞, բոլորը ընդեղ են, ժողովուրդը մեկ հատ չի գալիս, ինչի՞, չեն հավատում։ Մեր եկեղեցում կան բազմաթիվ հոգևոր հայրեր, բազմաթիվ մարդիկ, որոնք ունեն մաքուր ամբիծ կենսագրություն, կան մարդիկ, ովքեր զոհվել են 44 օրյայի ժամանակ, ես այդպիսի մարդկանց գիտեմ, անհայտ կորել են, իմ ընկերներն են եղել, հնակ հայր մկրտիչ է, վստահ եմ դուք էլ եք լսել, հոյակապ անձնավորություն, հա, որը հավատք էր ներշնչում մարդկանց մոտ, բայց կներեք, մեր երկրի հոգևոր հայրերը, եկեղեցու հոգևոր հայրերը այդ ամենի հետ որևէ կապ չունեն։ Եվ հիմա այս փորձն էլ է տապալվելու, որովհետև եկեղեցին վաղուց իրեն սպառել է որպես վստահության աղբյուր, ժողովուրդը չի վստահում եկեղեցին մեծ մասը։ Եվ սա շատ լուրջ խնդիր է մեր հասարակության համար, ես կուզեի, որ այդպես չլիներ։ Հիմա ես չեմ ուզում շատ առանձին հայտարարություններ մեջ բերեմ տարբեր հոգևորականների կողմից եւ այլն, այսինքն մենք բոլորս ծանոթ ենք էլի այդ հայտարարություններին, դրանց պարակտիչ վտանգավոր բնույթին, ընդհուպ մինչև դիտարկումներ, որ դարեր շարունակ պետականության բացակայության ժամանակ եկեղեցին է տեր կանգնել ժողովրդին եւ Հայաստանը պետք է հզորացնի եկեղեցուն, սրա տողատակերը չափազանց վտանգավոր եւ ինքնաբացահայտող են ինձ համար, ինչպես պետք է պետությունը արձագանքի, չէ՞ որ այստեղ մենք հասնում ենք մի հատ նուրբ զգայուն սահմանագծի, եկեղեցի պետություն հարաբերություններ, մի կողմից եկեղեցին չպետք է միջամտի դրանցում, մյուս կողմից պետությունը չպետք է միջամտի, բայց ցանկացած հակաօրինական գործողություն է պատժվում, կապ չունի այդ հակաօրինական գործողությունը շարքային քաղաքացին է կատարում, թե արքիեպիսկոպոս, թե մի առաջին։ Սա իմ մոտեցումն է, եթե օրենք է խախտվում, օրենք խախտողը պետք է պատժվի, սա մեկ։ Երկրորդը, մեր երկրում շատ դեպքերում պատիժը կիրառվում է, եւ սա ցավով եմ նշում, սեգմենտար, հատվածաբար, այսինքն թիրախային։ Մարդիկ, ովքեր որ իրենցից վտանգ են ներկայացնում, միանգամից հայտնվում են ճաղավանդակների հետևում։ Իսկ մարդիկ, ովքեր որ նույն օրենքները խախտում են, բայց վտանգ իշխանության համար չեն ներկայացնում, ճաղավանդակների հետևում չեն խախտվում, պետք է պատժվի երևույթը, այլ ոչ թե թիրախային անձերը։ Այս մարդ ցավոք այսպես է։ Սա երկուր։ Երրորդը, ես կարծում եմ, որ մեր պետական քաղաքականությունը, ներքին պետական քաղաքականությունը եւ ընդհանուր առմամբ դատաիրավական համակարգը շատ վատ վիճակում է,
Եվ սա, այսպես ասեմ, հեղափոխության Փաշինյանի կառավարության ամենազգայուն երևացող տապալումներից մեկն է։ Եթե ժամանակին, երբ որ հեղափոխությունը տեղի ունեցավ, նրանք ընդունեին պարլամենտը, Փաշինյանի պարլամենտը, տալ քաղաքական գնահատական նույն նախկիններին, նույն հանրապետական կուսակցությանը, այսօր այս վիճակը չէր լինի։ Նրանց պետք չէր ինչ-որ հետապնդել, նստեցնել, ուղղակի քաղաքական գնահատական էին տալիս, իրերը կոչում էին իրենց անուններով, Քոչարյանին։ Եթե մեզ մոտ լիներ լյուստրացիա, մենք այսօր այս խնդիրը չէինք ունենա, բոլորին պարզ կդառնար, ովքեր են այդ նույն օրինակ, հա, այդ նույն եկեղեցականները, ովքեր են այն մարդիկ, ովքեր որ հրահրում են այսօր երկրում ներքին անկայունություն։ Այսինքն այս ամենի համար պատասխանատու է միայն և միայն գործող իշխանությունը։ Եվ նրանք իրավունք չունեն որևէ մեկից բողոքել, որտեղ այն, որ ասում են, մուրճը քո ձեռնա, մուրճը իրենց ձեռքում է եղել, այդ որոշում կայացնելու մուրճը եղել է իրենց ձեռքում, եւ այն պահին հասարակության 90%-ը, հա, նրանց հենարան էր։ Ես երբեք այդ մարդկանց թվին չեմ պատկանում, եւ դա բոլորը գիտեն, ովքեր ինչ ճանաչում են, բայց դա այդպես է եղել։ Եվ դրա համար հենց առաջին իսկ ամիսներին Նիկոլ Փաշինյանը կորցրեց իր ամենակարևոր էլեկտորատը, մտածող մարդկանց, որովհետև նրանք միանգամից հասկացան հեղափոխությունից հետո, մի քանի ամիս անցավ, տեսան, որ որևէ այդպիսի բարեփոխում տեղի չի ունենում, եւ հասկացան, որ սпасել որևէ դրական քայլ, լուրջ հույսեր կապել այս իշխանության հետ որպես ռեֆորմիստական ուժ, անհնար է։ Եվ մի քանի ամսվա մեջ Նիկոլ Փաշինյանը կորցրեց իր ամենակարևոր, իր ամենաթանկալի եւ ամենաթանկարժեք քաղաքական էլեկտորատը։ Մարդիկ հասկացան դա, այն մարդկանց, որոնք այսպես կոչված հեղափոխության հիմնական շարժիչ ուժն էին։ Սա է, մեր վիճակը սա է այսօրվա։ Եվ ես մի դիտարկում, Դավիթ, իշխանության ներկայացուցիչները փորձում են շրջանցել եւ չորակել սահմանազատման գործընթացի մեկնարկը ողջ ունեց Միացյալ Նահանգները, Եվրամիությունը, Արաբական եւ ԵՄԱ առանձին երկրներ, Ռուսաստանը անվանեց գործընթացը շփումներ, իրենք ողջունում են շփումները Բաքվի եւ Երևանի միջեւ։ Ինչ է ժամանակում շփումները, ինչու է Ռուսաստանը խուսափում գործընթացը կոչել հենց իրավական այն անվանումով, որով եւ այնտեղ է ունեն։ Շատ կարեւոր հարց է բարձրացնում։ Շատ կարեւոր, որովհետեւ Ռուսաստանի համար հայ-ադրբեջանական սահմանազատումը մահ է, ոչ միայն մեր տարածաշրջանում, ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու կամ լուրջ ազդեցություն ունենալու մասով։ Տեսեք, ինչի է Ռուսաստանը դեմ Ալմատի հռչակագրին։ Որտեղ Ռուսաստանը մի քանի անգամ խախտել է այդ հռչակագիրը, մեր Դնեստրում, Վրաստանում, Աբխազիա հարավային Ներսիա, Ուկրաինայում 14/22 թվականին։ Եթե Ալմատիի հիման վրա սկսվում են գծվել պետխորհրդային տարածքում սահմաններ, եւ այդ գործընթացը ավարտվում է հաջողությամբ, սա Ռուսաստանին որևէ լավ բան չի խոստանում որպես երկիր։ Ռուսաստանի շահերը, այնպես ինչպես դա պատկերացնում է Պուտինի կառավարությունը, հետերալում է բոլոր սահմանները մնան ոչ սահմանազատված, պայմանական, եւ ահա ինքը կարողանա մտնել Ղազախստան։ Ասեք, գիտեք, սա ձերը չի, Ուկրաինայում ինչ են ասում, իրենք ասում են Ուկրաինան մերն է, Ուկրաինան չկա սահման, ով ասեց, որ այդտեղ է, ռուս գեներալը ինչ ասեց, որ եկավ ջերմ ապկի, ասեց, ով ասեց, որ ջերմը կձերն, ով ասեց դա ասել, մենք ենք որոշում, սահման չկա։ Դրա համար իրենք հենց հիմա հերթական անգամ չեն ճանաչում այդ գործընթացը, նրանք չեն ճանաչում նույնիսկ Հայաստանի ու Ադրբեջանի միջև սահմանազատված սահմանը։ Եվ ես վստահ եմ, որ եթե նույնիսկ այդ սահմանազատումը բարեհաջող ավարտվի, նրանք էլի չեն ճանաչելու, որովհետև սա իրենց համար, իրենց քաղաքականության համար մահ է։ Մահ է Տաջիկստանում, մահ է Ղազախստանում, մահ է Բելարուսում, ամենտեղ։ Սա շատ կարևոր, ֆունդամենտալ հանգամանք է, եւ ռուսները երբեք չեն գնահատում, բայց դա չի նշանակում, որ մենք չպիտի դա անենք։ Ճանապարհը սա է, ուրիշ ճանապարհ չկա։ Մենք փորձում ենք, Փաշինյանի կառավարությունը փորձում է քաղել մաքսիմալը այս իրավիճակից։ Ես նորից եմ ասում, կան բազմաթիվ ռիսկեր, կան բազմաթիվ մարտահրավերներ, բայց ես այդ դրանք չեմ տեսնում։ Այդ բոլոր հայտարարությունները
նախկինների դիվանագետների եկեղեցու, որը դուք մեջ բերում եք, այդտեղ այլընտրանք չկա։ Ես շատ կուզենայի այդ այլընտրանքը տեսնել։ Եթե լիներ այլընտրանք, ես ինքս կասեի, իսկ ինչի այսպես չի արա։ Ես չեմ տեսնում։ Չեմ տեսնում դեր։ Լավ չի, բայց չկա։ Ոմը ճանապարհը սա է։ Եվ այս ճանապարհը մենք հետ հենք ունենք։ Նույն ամանան, այն բոլոր երկրները, որոնք ողջունել են այդ գործընթացը, հա, այս գործընթացի, այսպես ասեմ, հովանավորներն են։ Այլընտրանք չկա սա է։ Իսկ Ռուսաստանը երբեք չի ճանաչի դա։ Պուտինյան Ռուսաստանը չի ճանաչի հայդրոջանական սահման։ Դա նրանց շահերից չի բխում։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ընկերներ, զրուցում էի միջազգային անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Դավիթ Ստեփանյանի հետ։